Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Ներկայացնենք մեր հաջորդ իրավիճակը, Լուիզա։ Պատկերացրեք մի իրավիճակ, ակումբի տնորենը ուզում է աշխատանքից հեռացնել անվտանգության աշխատակցին։ Դիտենք։ Ալո։ Այո, պարոն տնորեն, լսում եմ։ Դե հա, շատ-շատ են բողոքները։ Արդեն մեր 5 մշտական կլիենտից զրկվել ենք այդ անվտանգության աշխատողի պատճառով։ Չէ, չի տարել կորցրել, ուղղակի իրան նենց է պահել, որ էլ չեն գալիս մեր ակում։ Հա, հիմա կանչել եմ, որ խոսեմ հետը։ Լավ, լավ, ես ձեզ կասեմ, տեղյակը պահեմ, շնորհակալություն։ Այ, կանչել եք ու մի պտի բոքսը։ Հանգստացի մի հատ։ Հա, կանչել եմ, արի։ Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ես կասեի, ինչեր ա եղել։ Ինչեր ա եղել, այսինքն։ Մի հատ անունը թիշացրու էլի, մոռացել եմ։ Անունս Կարլեն։ Կարլեն, Կռլե կարաս ասես ինձը։ Կռլե, ես քեզ կանչել եմ, որ ազատ եմ աշխատանքից, դու մեր ակումբին մենակ վնաս ես տալիս։ Ես։ Ու ես շատ զարմացար, հա։ Հա, ի՞նչ եմ արել։ Տեսնում ես այս թղթերը։ Այս ամբողջը բողոքներ է քեզնից։ Հեսա հերթով կարդալ։ Օձիվա։ Օձիվ չի, բողոք է։ Հա, մոտավորապես նույն բանն է։ Ինչ է։ Օձիվներում գոնե լավ բան է լինում։ Ահա, խնդրեմ, առաջին բողոքը։ Ինչի՞ ես գործի ժամանակ խմում։ Բայց խեք մենակ ինձ ասում, կլուբում ով կա սա խմած էլ։ Տղա ջան, դու աշխատում ես։ Հա, իրանք էլ են աշխատում։ Միտը աշխատում է, չէ՞ որ գալի մեր կլուբ խմում են։ Շատ սրամիտն ես, գիտես, շատ։ Խնդրեմ, հաջորդ բողոքը, երեք չէ առաջին օրը ռուս տղա է եկել, որ մտնի։ Ինչի ես ասել ռադեղի։ Ոնց, ի՞նչ է ջոգենի, ես հայրեն եմ ասել։ Տղա ջան, հայրենի ի՞նչ կապ ունի, մենք կամերաներով նայել ենք, մեջտեղի մատը միջազգային տերմին է։ Տգետ ես էլի, տգետ։ Խնդրեմ, հաջորդ բողոքը։ Մի քանի օր առաջ, որ ստեղ միջադեպ ա եղել, մեկը խմած դիջեյն քաշքշել է։ Ինչի՞ չես խառնվել։ Մենք քեզ ինչի՞ համար ենք պահում։ Դա մորքուրիս տղեն էր։ Այսինքն մորքուրիս տղեն ա քաշքշել դիջեյին։ Չէ, մորքուրիս տղեն էր դիջեյը։ Դեմ հասնի քեղտը գյադը ա։ Դա անորմալ է, հա։ Անորմալ է։ Հիմա մի հատ ուշադիր լսի, հաջորդ բողոքը։ Ինչի՞ ես զույգերին մուտքի մոտ ստիպում, որ համբուրվեն։ Դուք եք ասում մուտքը զույգերով ա։ Ես ասում եմ, համբուրվեք, տենամ հաստատ զույգեք, դուք թե պրոստը ծանոթներ եք։ Օպրես, հիացած եմ, հիացած եմ, որ հիշում ես, որ մուտքը զույգերով ա։ Այդ դեպքում, որ այն օրը 6 տղա ա եկել, ինչի ես թողել ներս մտնեն։ Դե համոզեցի այդ 6-ն համբուրվան իրար հետ։ Հա։ Ես դու դեբիլ ես, ես չեմ հասկանում։ Դե դեբիլ ես։ Խոսեմ հաջորդ բողոքը։ Ինչի՞ ես ռուսների մեջքը տրորում մուտքի դեմը։ Ասեմ, որտեվ դրանք խասյաթ ունեն։ Այդում խմում են էժան-էժան, ասես խանութից առած խմիչքներ։ Գալիս են մեր կլուբ ծերի տժում են, բան չեն առում խմելու։ Ես եմ մատ եմ տալիս, ասես տրորում են, թող օյաղանան մտնեն մեր կլուբ առևտուր անեն։ Լսի, ծերման եմ անում։ Լսի, հերիք չի քո գործն ես վատանում, մի հատ էլ մյուսներին ես խանգարում։ Ով ես։ Հա, ես։ Ու այնի դա զարմացար, հա, խնդրեմ։ Ում եմ խանգարել։ Մի րոպե, լսի ուշադիր, ուրբաթիրիկ ունեմ պիկ ժամին, ինչի ես բարմենին վերցրել ստիպելով տարել սեյվան։ Ասեմ, դա ինքն էր մեղավոր։ Ընձ ասեց sex on the beach կուզես։ Ասի հա, դու գնա տարասովա։ Չի դու հոս դեպիլ ես, տղա ջան, sex on the beach-ը կոկտել ա։ Ոս կոկտել ա։ Ես կոկտել է դոնց եք սանեմ սաղ մեջը սարուցա։ Հետա կրքիր եք։ Չէ, դու լրիվ արդեք ես ձեր ես արնում, լսի։ Ով ես։ Մատուցողները բոլորը հերթով կեզից բողոքում են։ Լսի, ինչ ես մատուցողիների հետևներին ճտացնում, հա։ Ասեմ, հետի ես իրանց համար եմ անում, հանուն իրանց։ Այսինքն ես չտեսնում եմ, որ այն լկտի խուժան կլիենտները տենա, սաղ մտածեն այդ աղջիկը իմ հետ են։
Լանկար չարի խավոր էլ էլի։ Համեսախ հետ էր նրա փոշի ալնում։ Լսի։ Դրամը թափի տալիս։ Տղա ջան, դու ես աթորի վրա փոշի լցնում, որ գան նստեն այդ աղջիկները, որ հետո թափ տաս, հա։ Ա, ես մենակ վատ բաներն եք ասում ախր, լավ բաները չկա ջեմ ժոգում։ Լավ, լավ, հեսա, մի ոպե, մի ոպե։ Հավաքա 100-ուն, ինչի ես խփել քցել պոլին։ Հավաքա 100-ուն ասեմ, դուք եք ասել։ Այսինքն։ Հա, ինձ ասել եք ով դուրս գա կլուբից, հաշիվը փագած չլինի, բռնի։ Դուրս է գալի լաուրտան, ասի լաուրտա, հաշիվը փագել ես։ Ասես չէ, Պետրո քաշի տվի սա ոճար, ոճար ջեբից ընկավ։ Հա, դա ոնց է մտածել քաշով սա։ Դու լրիվ ցնդած ես, տղա ջան, մի ոպե։ Ես։ Մի ոպե, հաջորդ բողոքը։ Այն ուկրաինացի աղջիկը ուզեցել է բարից խմիչք վերցնի, խնդրեմ, ինչի՞ ես թողել։ Որտեւ ես գցել եի իրան տանը հյուրանոց։ Եթե որ մեր երկու բաժակը խմեր, վատանալը չտանայի ոչինչ։ Միսի դու ցավ աշխատում ես, այ աղջիկ ես կպցնում։ Հա, այն օրը կլուբի ներսում որ մարդա վատացել։ Ահա, տեսեք, մարդա վատացել, լավ բան է, մարը զանգել եմ վրա շտապօգնություն։ Ճիշտ է, զանգել է շտապօգնություն, բա որ եկել է շտապօգնություն, ինչի՞ ես թողել ներս մտնեն այ տղա։ Որովհետև սա կապույտ սպարտիվ կեքով էին։ Ասել եք սպարտիվը ոչ մեկին չթողեմ ներս։ Դրանա կով է եկել Դուք ի՞նչ դու գիժ ես թե մեզ ես գժի տեղ դրել։ Չէ, Լուսինե ջան, ես եմ գիժ։ Ահա, ապրես, դե հիմա ես քեզ գործից կազատեմ, խելքդ գլուխդ հավաքես գոնե մի քիչ։ Լավ էլի մի ազատ եք ընձի էլի գործից, ես քնի երեխա պիտի ունենամ։ Այս լրի մոռացել եմ, ես շատ կարևոր եմ։ Լսի, այն օրը որ ռոք համերգի ժամանակ բարձացել ես բեմ ու բարաբանները ջարդել ես, բացատրություն տուր հենց հիմա։ Ասեմ։ Տես այն գիտարիստը նվագեց, գիտարը տվեց ջարդեց, ասի ես է բարաբանը ջարդեմ։ Խրակ հատել տվի ոտս է մտան էլ դահոլի մեջ։ Դեբիլ ջան, դե կբերես այդ բարաբանների փողը կտաս։ Խինքը գիտարի փողը տվելա, որ ես բարաբանն եմ։ Չէ, վերջ, քո այդ անիմաստը խոսալը, վերջ, ազատում եմ քեզ աշխատանքից, հենց հիմա դուրս արի, հենց հիմա։ Ամեն ինչ հեր ասեք աշխատանք։ Օ, ես ի՞նչ էր, ես ի՞նչ կարակ պատիժեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես աշխատանքի համար եմ եկել։ Ճճոգի։ Ես զլենցի չհանած ուրիշին եք բերեմ գործի։ Նա օխոնո։ Նա օխոնո։ Արա հոփ, արա հոփ, արա հոփ։ Ես կփում արա։ Ես բոլորի գործի համար եմ եկել։ Այո, այո, քներես, ինձ չհանա գործի։ Հելա, արիստե։ Հելա, քներ, արիստե։